Hamlet. Mhm. Հասկացիր, ես եւ դու չենք միանալու։ Երկն ես երկում հայտնի։ Երկիր, մի ասա այդ դեպքում, հասկացիր, ես եւ դու չենք միանալու։ Եթե այս երկը ուր մեջ շարունակել, շարունակի։ Չէ, լավ։ Շարունակի, շարունակի։ Ես առաջարկում խոսք իրականում փոխանցենք մեր հյուրերին, որովհետեւ իրանց մասին է հաղորդում ոչ թե։ Եթե այս երկը հիշեցիք սելի մարտիկ, ուրեմն վստահաբար գուշակում եք, թե ով է մեր տաղավարում։ Այս հնարավետության վաստակավոր արտիստ Ռադիկ Գաբրիելյանն է մեր տաղավարում եւ կինը չքնախ հրաշք Անահիտ Առաքելյանը։ Բարի լույս։ Weekendian Luis. Բարի լույս։ Բարի լույս ձեզ։ Մենք հիշեցինք այն երգը, որը շատ ենք սիրում։ Ես Եվանին Շան Պետրոսյանի հետ եք դուետով երգել։ Վերջին շրջանում շատ ենք վերհիշում նաև այս երգը։ Իրականում ենք այլ է համարել փոփ երաժշտության մեր իրականության ամենալավ նմուշներից մեկը։ Համաձայն ես։ Շատ հետաքրքիր, գունեղ եւ զավեշտալի։ Եվ հենց դա է երևի գրավական այդ երգի։ Մենք չմիանալու մասին խոսեցինք, բայց ուզում ենք խոսել միանալու մասին ձեր դեպքում, որովհետեւ մեծ հետաքրքիր է ձեր պատմությունը եւ ամենասկզբից հենց ինչպես եք ծանոթացել։ Հերթով, շարքով, կարքով։ Ինչու այդպես։ Դե ստացվեց այդպես։ Հատկան կարք։ Ո՞վ է, որ այդպես է ստացվել։ Շատ ենք պատմել։ Իհարկե։ Դժգոհություն չկա։ Ահա։ Չէ, դժգոհություն կա, բայց դա արդեն մեր ընտանեկան, դա գաղտնի կա։ Ահա։ Կգնանք տուն։ Չէ, դժգոհությունները չէ, դենից բան չի, որ սերիալ չի, որ ասենք, վայ, սենց գնաց ու սենց ավարտ ունեցա։ Բայց երաժշտության հետ կապ ունեք երկուսը, դա այո։ Ինչ որ արմով նպաստել է։ Դե իհարկե։ Ծանոթությանը։ Իհարկե։ Ամենասկզբում հենց դա էր պատճառը, այսինքն իմ նախասիրությունը հետաքրքրեց իրան, ես սիրում էի շատ հայտնի մի շատ լավ երաժշտի, որը իր սիրած երաժիշտն էր։ Ո՞վ։ Այդ ժամանակ շատերը չգիտեին Մայլս Դեյվիս։ Ո՞վ չգիտեին։ Ինք շատերը չգիտեին։ Հայաստանը այն ժամանակ չիմանային։ Հայաստանում դե 90-ականներին շատերը Մայլս Դեյվիս չգիտեին, ես տենց եմ կարծում։ Ինքը շատ սիրած երաժիշտն էր, Ռադիկին էլ նույնպես, ինքը իմացավ, որ կա մի աղջիկ, որ շատ է սիրում, իրան հետաքրքրեց ծանոթանալ այդ աղջկա հետ, ինքը ցանկացավ։ Մայլս Դեյվիսի շնորհիվ զույգեր են հասկանում ես ծնվում Հայաստանում։ Գնաց ու գնաց։ Սա Անահիտի տեսանկյունն էր։ Այո, ասում ենք լսել նաև ձեր տեսանկյունը։ Իմ տեսանկյունն էլ Համարյանն է, որովհետև չէ, հետո ինքը կիսատողեց, ասես, այդ ընկերոջս մոտ է դա պատմում, ընկերս էլ ասում է, ո՞նց ասում է, ընկերը, բան, ընկերս Մայլս Դեյվիսի սա համերգներ ունի, անոն մի անգամից, ո՞նց էլ հետով է, բան, ու տենց տնը, ու ծանոթացանք։ Մայլս Դեյվիսը պատճառ եղա, որ մենք ծանոթացանք։ Հետո, հետագայում ամուսնացանք։ Եթե այդքան շատ հետո չեղավ։ Դե շատ մոտիկ հետոյում ամուսնացա։ Մոտիկ հետոյում։ Անահիտը այս տարիների ընթացքում եւ այսօր իր երաժշտական ճաշակով, իր մոտեցումներով օգնել է ձեզ աշխատանքի մեջ։ Օգնում է։ Դե իհարկե, օգնելը, այսինքն ինքը օգնելը ինչ տեսակից։ Ինքը ավելի շատ բան է տալիս, այն ոնց այդ բառը։ Հայ հայկական այդ կայծ կարելի է օգնումա որ այդ կայծը բռնկվի։ Բաներ կա, ես եմ կասկածում, դե լսում եմ, դիմում եմ, կամ բաներ կա որ ինքնա զգում, նույն բանը ինձ ասում, էս էս տեվ ավելի լավ կամ էս վիճակը վիճում ենք, բանալ լինումա վիճակներ որ պարզումա որ իմ ասածնա ճիշտ, հետո բաներ կա որ պարզումա որ իր ասածնա ճիշտ, բայց ես դա ընդունում եմ որպես ոչ այդքան ճիշտ։ Այդտենց է։ Ինքը այդ դրա համար զարմացած եմ, որպես բաներ կա պարզվում ինքնաճիշտ։ Դե այդտենց է։ Տունը տեղա։ Հետո տանում եմ պեկ բան են անում, հայտարարագրում եմ եւ այդ ամեն ինչը անում եմ։ Ես ձեն չեմ անում, իբր հա ճիշտ է որ դու համաձայն չես, բայց որ իտո գտեսնում եմ։ Չամ դեպքում եթե լրջի տանք, իհարկե օգնում ենք իրար։ Հարցեր կա, որ ինքն էլ իր աշխատանքի մեջ բաներ կա, մարդ ես հիմա, կողքից ավելովա դու ասես, կարծես ինչ որ մեկը։ Կարող է շո մեկի ասածն էլ ճիշտ, բայց ուզում ենք նա ցանեն, որ չհասնի ինչ որ մեկին։
Իրալ ռազմերու մասին խոսելով, Facebook-ում ձեր հաշիվը միասնական է։ Էջը։ Էջը, դա հատուկ է արված։ Դա Անահիտն է արել, ես այդ բաների հետ կապ չունեմ, ինքն է արել։ Ես իրան որ հարցնում ասում եմ, մարդիկ սովորաբար որպես անհատներ են ունենում հաշիվներ Facebook-ում, ձեր դեպքում միասնական է։ Մեր դեպքում միասնական է, որովհետև ինքը հաստատ սեր չունի եւ երբեք չեր անի տենց բան եւ իրան չեր էլ հետաքրքրի որ edge ունենար Facebook-ում եւ այլն, բայց ով է օգտվում այդ edge-ից։ Ես էլ միշտ վիճում եմ ներերություն, ասում եմ ինչ ես իմ նկարադրե, ասում եմ դեպքում նկարադրել եմ, որ հանկարծ ինձ բան տղամարդիկ ինձ բան չասեն։ Սենց։ Մի ես չգիտեմ այդ ինչքանով է։ Ահա, որ իմանան ես մենակ չեմ։ Բայց հաշիվը միայն դուք եք օգտվում հաշվից, Անահիտ։ Հա, ես եմ օգտվում, լուրերը ես եմ իմանում, այնտեղ նամակներին ես եմ պատասխանում, ինքը սեր չունի եւ չի էլ մտածում, որ բայց լինում է, որ օգտատերերը գրում են edge-ին մտածելով, որ ռադիկին են գրում։ Այո, ես գրում եմ, որ պատասխանում է կինը։ Անհարմար իրավիճակներ չեն եղել, ուզում եմ հասկանալ։ Տարօրինակ մի հատ բան կա, դուք հա ասում եք հաշիվ։ Էդ ի՞նչ հաշիվ է, որ ես հաշիվը ինը նկատի ունեն edge-ը։ Հա, ես գիտեմ։ Ինչո՞ւ ուրիշ հաշիվ չէ։ Facebook-յան է։ Facebook-յան անձնական հաշիվ, այդպես են ասում։ Դե, հա։ Ես հաշիվ միշտ դնում եմ հաշվապահական։ Մենք edge-ի նկատի ունենք։ Դրամների։ Նույն բանի մասին ենք խոսում իրականում։ Անհարմար իրավիճակներ չեն եղել, այսինքն որ օրինակ չէ մեկը գրի։ Չէ, միշտ ըմբզում է։ Ինչի՞ ես ասում, թող որ ինձ ուրիշ բաներ չգրեն։ Պատճառը մենակ դա է։ Շատ լավ։ Հիմա ցինը չնայած հիմա առանցին ունեմ այդ CD-ին, որ եղավ, մի հատ առանցին էջել։ Դա YouTube-յան քո էջնա։ Հա, դա։ Ես մի քիչ հեռու եմ։ Արդեն Անահիտը նայում։ Մի քիչ չէ։ Զբաղվում է SMM-ով, բայց գապրելարի մենք հենց նոր հասկացանք։ Լրիվ ճիշտ հասկացա։ Ոչ թե մի քիչ, այլ շատ հեռու է։ Չէ, հեռու չեմ, պրոստե ես չեմ սիրում։ Եվ սոցցանցեր, եւ տեխնոլոգիական է։ Կարևոր չէ, որ տարածվի երաժշտությունը։ Չէ, երաժշտությունը տարածվում է այդ YouTube-յան էջով։ Բայց ես բան չունեմ էլի, մեկի հետ բան խոսեմ գրելով։ Եթե ես բան պիտի ասեմ քեզ, ավելի լավ է ես քեզ զանգեմ, ասեմ արի նստենք մի բան կա խոսելու։ Այդպես ավելի ճիշտ է էլի, ինձ թվում է։ Մի խոսքով չեն ինտեգրվել նոր ժամանակների գործիքների։ Չէ, ինտեգրվել են, հարցը դա չի, բայց ինտեգրման ձև էլ կա։ Եթե դա երաժշտությանն է վերաբերվում, ինքը այդ մասով ամենանոր նորագույն իրապետումա ամեն ինչ, բայց ոչ այս ինտերնետային սոցցանցային ճարբերը հաղորդակցության։ Զույգերը սովորաբար ունենում են իրենց սիրո երգը, հա, այդպեսի ինչ որ բան կար ժամանակին, հիմա չգիտեմ ինչ կարող կա։ Դուք ունեք ձեր երգը, ձեր սիրո մասին երգը, կամ երգը Miles Davis-ի ստեղծագործություններից մեկն է։ Ճիշտն ասած չէ, բայց ես ռադիկը մի շատ լավ գործ ունի իմ բարերով գրված։ Ինձ լավ գործ է, ես այնքան հավանում եմ դա։ Սենց թաքուն շատ սիրում եմ։ Ես չգիտեմ ինքը անկեղծ, չգիտեմ ինքը ոնց է վերաբերվում այդ գործին։ Հիմա կարող եք պարզել։ Հիշացնեմ։ Եկեք հենց հիմա։ Մեր սերը, իմ սերը շատ, իմ սերը լիք։ Դա ինչ որ, հա։ Ինչ էլ ուզես կլինի։ Իսկ մս։ Հա, բայց ես էլ շուտ էր այդ երգը գրվել։ Ես շատ սիրում եմ, բարերն էլ լավն են։ Նրա մասին, որ շատ է իմ սերը, մեծ է իմ սերը, ուրեմն լինեմ կգտնի, ես ուրեմն լինեմ այդ սերը ինձ կգտնի, որտեղ ես շատ սիրում եմ։ Հա, դու ենն հենգ։ Ահա։ Իմ սերը միշտ գիտի, ուրեմն լինեմ կգտնի։ Իսկ այդ բարերի արձագանքը տարիների հետո կա, հիմա զգացողությունները նույնն են։ Սիրո, սիրո լինելու եւ շատ լինելու։ Ես Անահիտին աշխատել եմ։ Նա մի կերպար է, որից կարելի է միշտ սովորել ինչպես սիրել ու ինչպես վառ պահել այդ սերը տարիներ անց, որովհետեւ երբ որ ես նրա հետ աշխատում էի 5-6 տարի առաջ, նա ասում էր, որ հիմա սերը ավելի շատ է։ Դες 5 տարի հետո հանդիպեցինք, նա նորից ասում էր, ավելի շատ է։ Այո։ Ինչպես է այդպես լինում։ Ես դա ինքան կուզենամ բացատրել, բայց ես չգիտեմ դրա բացատրությունը։ Դա ուղղակի չէ, ամեն օր սիրում ես։ Սիրո անմար կրակն ես։ Դա զգալի չէ։ Ես չգիտեմ, բայց հակառակ կողմից փոխադարձությունը նույն չափաբաժնով է լինում։
Գիտեք, դա կարևոր պայման չէ եւ կարող է գործել այս պայմանը։ Թունք։ Քանի որ ես արդեն մեծ եմ, ես պատասխանատու պայմանը։ Ես դուրս գա։ Ես պատասխանատու պայմանը, հաճելի մի շատի։ Ես այդքան թույլ չեմ տալի դա ցույց տալ։ Քանի որ դա կվնասի մեր հարաբերությանը։ Ուա, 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 ուա։ Աբորը վետեմ։ Կանայ կարող է երես առնեն, հետո հիմա էլուշ։ Դե հիմի ոչմ։ Յա։ Ամեն դեպքում պետք է տղամարդը ցանկացած տարիքում իր ծանրությունն ունենա։ Իհարկե, բայց ես ուրախացա, որ ինքը միջև մի վախենում է իմ երես առնելուց։ Դե բա պետք է վախենաս բա։ Պաստորեն վախենալը չէ, պրոստը այնքան բաներ կարա լինի, եթե չլինի։ Դու այդ միշտ հիշի, լուրջ եմ ասում։ Ես ցույց տուր, սա ամեն ինչ լավ է։ Բայց հետո զգար, բայց ցույց մի տուր, հա։ Իպրտեմ մտքերը զբաղված է։ Դե ինձ թվում է Անահիտ այդ ամենը շատ լավ հասկանում է դրա համար այսքան տարի միևնույնը ձեզ հետ եւ այդքան շատ ու ավելի շատ ամեն անգամ։ Իհարկե, բայց ես էլ նույնը։ Ինչ որ ավանդույթներ կան զույգային, որոնք դուք պահպանում եք, օրինակ ինչ որ մի կերպով եք անցկացնում հանգստյան օրերը կամ ինչ որ բան, որ միշտ անում եք միասին կամ իրար համար։ Այդ հանգստյան օրերը այնքան քիչ ա մեզ մոտ։ Ու այնքան շուտ անցնում այդ հանգստյան օրը, որ համարյա չենք հասցնում։ Չենք հասցնում անկեղծ։ Հանգստյան օրն էս լավ հանգստանում ենք, խելո։ Կամ միասին ինչ որտեղ միշտ գնալը, քաղաքից դուրս կամ երկրից դուրս։ Դուրս չէ, ունենք ընկերներ, ասենք, որը որոնց հյուր գնալը ոնց որ ավանդույթ լինի։ Ամավանդույթ ամել պրազնիկա, բա ոնց որ տոնա։ Տոն։ Մեր ընկերակ դա որ օրնա։ Բայց որ օրը։ Ես ավելի գերատեսում եմ գնամ իմ ընկերոջ տուն, տվյալ ընկերոջ տուն, որտեվ դա տոնա։ Կաշտե գնամ Դուբայ կամ ես իմ ուր գնամ հանդեստանալու։ Չէ, լուրջ եմ ասում։ Հանգիստ, շրջապատ, ծիծաղ, լավ հումոր։ Հա։ Վարկյանը մեր։ Տոգում վերանը այս մկանները ցավով գալիս են տուն, որովհետև հրհրում ենք։ Դա ընկերուհիներ ունենք, իմ ընկերները։ Տենց հավաքվում ենք իրար գլխի, օրինակ զանգեցին, ասեցին ամսի 14-ին, թե 15-ին, թե 13-ին։ Ասին անու ենք վեկալս կգաս, կրակ ենք վառելու, թռնենք, ես ինձ չէր անենք բանը։ Մենք այս տարիքում կրակիվրից թռնում ենք։ Ուտի գնանք թռնենք։ Ովքեր են ձեր ընկերները, ոլորտի մարդիկ են, չէ։ Չէ, չէ, չէ։ Շատ սերտ են, շատ մեծ սիրահար են, բայց ոլորտում չեն։ Լրիվ ուրիշ մասնագիտություններից, բայց լավ էլ երաժշտություն գիտեն, լավ էլ ճաշակով։ Սիրում են շատ։ Գանքն էլ լավ գիտեն։ Ու շատ լավ երաժշտություն եք լսում, երբ հավաքում եք։ Անպայման, առաջնայինը երաժշտությունը ընդդիմ։ Իսկ դեռ այս տարիքում էլ, երբ որ ընկերներով հավաքվում եք, այդպես բայց լսել ես, հրեմի հատ էս լսի։ Հենց այս տարիքում։ Դու ես գործը գիտես։ Հենց այս տարիքում։ Չէ հավատամ, բայց կա, որովհետև հիմա էլ լիքը լավ երաժիշտին, լավ երիտասարդներ կան, մեր մոտ էլ կան, հրաշքներ, բայց քանի որ ես դաստիարակվել եմ անգլո-ամերիկյան երաժշտության, հենց դպրոցական տարիքից, դաշ դպրոցականից էլ առաջ, այդ է եղել իմ ակաշներում, համար մինչև հիմա ես ոնց որ ասած, դե այդ երաժշտությունը իրանցն է, այսինքն համաշխարհային է, բայց հիմքն դեղա, համար միշտ դի հետևես, միշտ դի զարմանաս, որտեվ իսկ իրոք եմ ասում, շատ, շատ լավ, իմ անուններ չտամ, լավ, ենց էլի, այս ենց լավ երաժիշտներ կան, իսկ մեզ մոտ էլ կա, լավ երեխեք կան, և գործիքի, տիրապետողի, երիտասարդներ, հարմացային գործիքներ, բաս, գիտար, սոլո գիտար եւ այլն, լավ երգչուհիներ, լավ երգիչներ կան։ Մեզ խորհուրդ կտաք մի քանիսին լսենք։ Հիմա անուններ տան։ Այո։ Օրինակ, որ վերջերս ընկերներին խորհուրդ եք տվել, նույն սկզբունքով մեզ։ Դե խորհուրդներ տենց։ Տենց անունները չեմ կարա, օրինակ, լավ խումբ կա, ոնց էլ կորսում, ոնց էլ Brothers Stud Brothers։ Stud Brothers։ Այդպես հետարքիր խումբ կա, անպայման մի հատ լսեք, լուրջ բան եմ ասում։ Հա, ծանոթ չեք է լսենք։ Stud Brothers, հետո շատ կա, պրոստ իմ անուններով չեմ շնորհում։ Ամլացեն տղային… James Blake, հա, James Blake լսած կլինեք։ Blake լսած կլինեք հաստատ, շատ լավ նա։ Դես ուրիշա, հետո James Blake մի հատ լավ
աղջկա հետ էր երկում, շատ փոքր էր. Պորտուգալացի էր, բրազիլուհի։ Չէ, իսպանացի էր։ Իսպանացի էր, բրազիլուհի։ Իսպանացի էր։ Հրաշք կատարում էր աղջկա հետ։ Իր գործերի մեջ որ նայեք, նախանցյալ տարվա թե Գլակի գործերի մեջ, այն խիտերի մեջ հաստատ կա այդ աղջկա հետ։ Այդ աղջիկն հիմա շատ է, էլի Մարոն չէ։ Նո։ Ինչ է Մարո։ Չէ։ Մարոն։ Չէ։ Եթե չէ, ուրեմն չէ, կհիշեինք հաստատ։ Ձեր զրույցները այսպես են սովորաբար լինում, այսպես իրար հիշեցնելով երաժշտության մասին եւ այլն ձեր անձնական զրույցները։ Չէ, մի քիչ ավելի բան։ Չէ, ավելի ակտիվ մի քիչ, իրար հետ ավելի ակտիվ։ Մենք մի կանչել եք, այստեղ մեկ էլ բան ենք անում, հաղորդում ա, չէ՞, հենց ուզում ենք հազուս, ոնց ավելորդ բաներ չխոսենք։ Չէ, բայց մենք ուզում ենք, որ այդպես զսպած չէ։ Չէ, էլի էլի լավ, օրինակ ես հիմա կնստեմ ու հաճուկով կլսեմ Քուինսի Ջոնսի բոլոր ալբոմները։ Իսկ լինում է, որ այդ հին երաժիշտներից ռետրո, հա, կարելի ասել, դասական արդեն պահպանված երաժիշտներից մեկ էլ մի հատ գործ գտնեք, որը որ չէիք լսա ոչ մեկը։ Համարյա ամեն օր։ Ոնց լիքը։ Համարյա նվագարկիչ կա բարձր, որը այդպես երաժշտություն է հնչում։ Այո։ Իսկ այդպես ի՞նչ որ գնում եք, փոխում եք, օրինակ չես ասա չլսենք, արի ես մեկը լսենք։ Այնքնաշուտ է փոխելու։ Դաշնամուրը նվագում բուլտով ինքը, այսինքն շատ շուտ կարճ։ Ես միջով ուզում եմ վայելեմ մի քանի նոտա, ինքը փոխեց։ Անահիտ, այդ էլ իր մայքը ունի։ Դի փոխես, որ համը մնա վերա։ Իսկ այդ ռետրոնները այն հին, լսված եւ չլսվածները ամեն օր են։ Նա Քուինսի Ջոնսը մի համակվում է ռետրո, բայց այդ մարդը ինչ չէ մի գործա։ Այդ մարդը ունակ 73 թվականի այդ բադի հիթ դիսկը խելագարվելու բան։ Որ խորան ասելի։ Իրոք լուրջ եմ ասում, այդ երաժշտությունն է, որ թույլ տվեց, որ ես գտնեմ իմ աշխարհը։ Բա ոնց։ Եվ դուք եկեք միջև հիմա ստեղծագործում։ Միջև հիմա ստեղծագործում, հիմա մի քիչ դժվար է։ Ամեն օր։ Հիմա դժվար է։ Ինչի, ի՞նչն է պակասել, որ։ Բա չէ, պատճառը վերնա, որ պատճառը այնա, որ ստեղծագործելու համար պիտի այդ կողմնակի բաներից ուղեղը ազատվի։ Ազատվի։ Բայց քանի որ հիմա աշխարհակական վիճակը, ես լուրջ եմ ասում, սենց է, մեր երկրին էլ 4 կոմա, բոլորըս գիտեք ինչա կատարում։ Այդ շատ է խանգարում, որտեվ լուրջ եմ ասում, ես չեմ կարող հավաքվեմ, էլի։ Որտեվ այն ավելի կարևոր բան է։ Շեղում ավելի։ Դա համար։ Իսկ դա ինչ որ նոր ստեղծագործությունների։ Դա տալիս է նոր ստեղ, բայց ես չեմ ուզում այդ դրամատրությունը վերել։ Այդ դրամատրությունը։ Այդ էմոցիաները փոխանցեմ այնտեղ, պետք չի։ Հասնել էլ կա այդպես երաժշտություն։ Կա, կան տարբեր։ Ես չեմ ուզում այդ փոխանցեմ այնտեղ։ Ձերը պոզիտիվն է։ Դե պոզիտիվը, բայց մենակ պոզիտիվ չէ, նեգատիվա, պոզիտիվա, սենսելի, սենս քարը։ Պետք է այդ ամեն ինչը լինի։ Բայց կոնկրետ ոչ նեգատիվ, էլի ոչ թե նույնս բոբոյական պետք։ Այն ինչ որ լսում ենք նվագարկիչների դիսկերի եւ թեկուս համացանցի միջոցով, պարզ է արդեն։ Իսկ լայվ համերգների գնում ենք, դասական, սիմֆոնիկ կամ ջազ։ Վաղուց չեմ գնացել։ Վաղուց չեմ գնացել, որտեղ աշխատանքի բերումով չի հարմարվում, աշխատանքներն են մեր երեկոյան է սկսում։ Դրաման։ Մենք ամեն երեկո ենք զբաղված։ Վերջին համերգը որ եղել է, եղել է որը։ Մարկուս Միլլերը, որ եկավ։ Մարկուս Միլլերի համերգն է եղել։ Տեղական համերգներն էլ մեկ լինում է, որ օրինակ ծննդյան սորը եկել էին ինձ մոտ տարբեր ընկերներ, բայց նախից գնացին ջազ կլուբ Մալխասի մոտ։ Բայց դա շատ քիչ է լինում, էլի։ Էդի քիչ անում, որտեղ ժամանակը չի համընկնում, էլի, ցավ։ Մեր աշխատանքն հենց այս ժամերին է։ Ինչքանով հնարավոր է լինում։ Օրինակ ես շատ կուզենայի, որ այդ օրինակ Քուինսի Ջոնսը որ գար իր խմբով։ Եթե ժամանակ բանը կարճուի։ Կքննենք։ Նախասիրությունները, էլի։ Շատ կուզենայինք, բայց դա էլ մեծ ծախսերի, մեծ բաների հետ կապված։ Ծախսերի կապ չի։ Չէ, արտիստների որ հրավիրես, աղջի ջան, ո՞վ է մեծ ծախսը, չէ։ Որ ուզենան, այդ ծախսը կանեն, կհրավիրեն։ Դե կհրավիրեն, կգնան։ Շատ չեն ուզում։ Դե հիմի արդեն։ Արտիստները է հաճախ չեն ուզում, չէ։ Շնորհակալ եք շատ, որ ամեն դեպքում ժամանակ գտաք եւ եկաք մեր տանը։ Մենք էլ շատ շնորհակալ։ Շատ հաճելի է, ես ամեն տեսանորից բաղ չէի տեսել։ Փոխադարձ։
Ես էլ մենակ հերոստատությով էի տեսել, չէի տեսել, այսինքն շատ լավ ավելի։ Փոխարինս ավելի ճիշտ է։ Շնորհակալ ենք շատ, ձեզ զորվա լավ շարունակություն ենք մաղթում, լավ երաշխիությամբ և հանգստով լի, քանի որ այսօր weekend է։ Շատ շնորհակալ եմ, նենց վստահ եմ օրը լավ անցնելու, որտեղ սկիզբը շատ լավն էր։ Իսկ մենք շարունակում ենք սիրելի հեռուստատեսողներ այսքան հետաքրքիր գունեղ զույգի պատմությունից հետո, եւս մեկ զույգի պատմությամբ, Ամալ եւ Ջորջ Քլունիների տեսանյութը։